առաջին անգամ մարդը դառնում է բարձրաստիճան պաշտոնյա, հայտարարագիր պիտի լրացնի, գեներացվում է հայտարարագիր։ Պետությունը ինչքան տեղեկատվություն որ ունի այդ մասին, բա դրանից լաւ տեղեկատվություն ու պատշաճ տեղեկատվություն կա, էլ ինչ ենք թողնում պաշտոնյան մտնի լրացնի, մի հատ էլ որ թաքցնելու ռիսկ կլինի, մի հատ էլ որ սխալ լրացնելու ռիսկ կլինի, թող լինի, այսինքն այդ տեղեկատվությունը սիրուն թող այդտեղ գեներացվի, ինքն էլ հաստատի, ոնց որ օրինակ իր աշխատավարձի մասին տեղեկատվությունն է, որ այդտեղ արտացոլվում է եւ ինքը տեսնում է։ Պետությունը չի օգտագործում այդ համակարգի տեղեկատվությունը։ Բա այն մնացածը ոնց վստահեն ու օգտագործեն։ Մարդը եթե գրում ստորագրում է, որ իմ բանկային համակարգից էլ ինչ կա, չկա, բերեք այդտեղ գեներացրեք, ազատեք, գնացեք, ստուգեք, էլ մեկ էլ չմտնի տանջվի, էս կողմ, էն կողմ ընկնի։ Ես ասում եմ, գնում եմ վարկ վերցնելու, ինձ ասում են մի թղթի տակ ստորագրի, որ ես մտնեմ այդ տեղեկատվությունը բանկային համակարգից ճշտեմ։ Ասում եմ, խնդրեմ, շնորհակալություն էլ կհայտնեմ։ Նույնիսկ կարելի է 1000 դրամ էլ վճարել այդ ծառայությունը մատուցելու համար, որ իմ տեղը մարդիկ այդ ամբողջ տեղեկատվությունը մտեք, որտեղ կա աշխարհի բոլոր տեղերից, թույլ եմ տալիս իմ անունից, մտեք օգտվեք։ Բա այդ ինչի չենք անում, պարոն Թունյան, որ հետո բռնենք պատժենք։